Հերթական անգամ տապալվեցին բանակցությունները, Կարեն Կարապետյանը չժամանեց Մարիո Թյուրանոց հայտարարությամբ հանդես գալով, որ պատրաստ չէ միայն մեկ օրակարգի Նիկոլ Փաշինյանի օրակարգի շուրջ բանակցել, եւ այն էլ տեսախցիկների առջև։ Ի վերջո, ինչ է տեղի ունենալու եւ ինչպես է հանգուցալուցելու, հաշվի առնելով, որ Փաշինյանն արդեն կոչի արել մայիսի 1-ին հեղեղել փողոցները, մարդկանց շրջափակել ազգային ժողովը, որտեղ որպես է տեղի ունենա վարչապետի ընտրությունը։ Մենք մեկ անգամ չէ, որ ասել ենք, որ խնդիրների բացառապես երկխոսության եւ բաց օրակարգով եւ առանց նախապայմանների քննարկման կողմնակից ենք։ Եվ ասում ենք առանց նախապայմանների, դա նկատի ունենք, որ ոչ հանրապետականը, իդեմս Կարեն Կարապետյանը, ոչ Նիկոլ Փաշինյանը, իդեմս մեր սիրելի ցուցարարների չպետք է դնեն նախապայմաններ և չկա հարց, որը չպետք քննարկվի։ Մենք բաց ենք ցանկացած հարցի քննարկման համար, մեզ համար փակ օրակարգ չկա։ Բայց ափսոսանքով պետք է նշեմ, մեր պարլամենտական գործընկեր Փաշինյանը ևս մեկ անգամ հանդես եկավ նախապայմանով։ Այս անգամ արդեն ուղիղ եթեր տեսախցիկներով։ Ես կարծում եմ, որ դա ամենաարդյունավետ ճանապարհը չէ, եթե չասեմ, որ դա ամենաանարդյունավետ ճանապարհն է, որովհետև ես չեմ պատկերացնում, թե ինչպես պետք է իշխանությունն ու դիմությունը ուղիղ եթերով խոսեն Հայաստանի ապագայի, Հայաստանի ներքաղաքական ճգնաժամի, Հայաստանի արտաքին մարտահրավերների մասին, երբ որ մեզ դայմ է ոչ միայն ցուցարարները, ոչ միայն իշխանությունն ու դիմությունը, ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ոչ միայն թուրքահայությունը, այլ նաև ադրբեջանցիներն ու թուրքերը։ Ու դուք ինչպես եք պատկերացնում, ուղ եթերում դնեն բանակցություններ, հազար ու մի կարևոր հարցից պետք է խոսեն, եւ Ալիևն ու Էրդողանը ուղ եթերով նայում են։ Դուք դա նորմալ համարում եք, դա արդյունավետ համարում եք։ Մենք մեկ անգամ չէ, որ ասել ենք, որ Հայաստանի համար թիվ մեկ խնդիրը արտաքին մարտահրավերներն են եւ անվտանգությունը։ Ես չեմ պատկերացնում որևէ իշխանությունը եւ ընդդիմությունը, թե Հայաստանում, թե որևէ այլ երկրում, բայց մասնավորապես նաև Հայաստանում, որը կգնա ուղիղ եթերում բանակցությունների, կքննարկի ամեն ինչ, երբ որ մենք ունենք բազմաթիվ խնդիրներ եւ առնվազն երկու հակառակորդ՝ իդեմս Թուրքիա եւ Ադրբեջանը։ Ես եւս մեկ անգամ կոչ եմ անում բոլոր կողմերին պահպանել ստեղծագործություն, չդնել նախապայմաններ եւ ամեն ինչը լուծել համարդական ճանապարհով ունենքների շրջանակներում։ Այսքանը։